Yerkir Media-ի ուղիղ եթերում շարունակվում է Barev Yerkir տեղեկատվական ծրագիրը, եւս մեկ անգամ սիրով ողջունում եմ մեր հեռուստադիտողներին։ Այսօր ծրագրի ընթացքում մի քանի անգամ տեղեկացրել եմ թողարկման այս հատվածի հարցազրույցի մասին։ Այսօր տաղավարում իմ հյուրերն են լինելու Cafesjian արվեստի կենտրոնի աշխատակիցները, նրանք շատ հետաքրքիր ծրագրերի մասին են խոսելու տաղավարում, ծրագրեր, որոնց միգուցե նաեւ մասնակիցը կարողանաք դառնալ դուք, սիրելի հեռուստադիտողներ, եւ կարծեմ ժամանակն է ներկայացնելու տաղավարում իմ հյուրերին Cafesjian արվեստի կենտրոնի հանրային կապերի և մարքետինգի պատասխանատու Լիլիթ Սոխակյան, ողջույն, և Cafesjian արվեստի կենտրոնի կրթական ծրագրերի համակարգող Լիզա Շիրինյան, ողջույն, Լիզա։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք եկաք տաղավար, իսկապես հանդիպման առիթը կարելի է 3-ն անվանել, մենք մաս-մաս կներկայացնենք հեռուստադիտողներին, և թերևս սկսենք առաջին ծրագրից, ծրագիր, որի շրջանակներում նաև մեր հեռուստադիտող ընտանիքները կարող են մասնակցել, կպատմեք։ Իհարկե, ուրեմն Cafesjian արվեստի կենտրոնում մեկնարկել է նոր կրթական ծրագիր, ինչպես գիտեք, մեզ մոտ գրեթե բոլոր ցուցահանդեսներին զուգահեռ կազմակերպում են կրթական ծրագրեր, նախատեսված տարիքային տարբեր խմբերի համար, եւ այս մեկը մի փոքր դուրս է եկել մինչ այդ ունեցող մեր ֆորմատներից։ Որ տարիքայինն է համախմբել։ Համախմբել ենք միասին, քանի որ ամառ է, լավ տրամադրություն, եւ որոշել ենք կազմակերպել արվեստի ընտանիք կրթական ծրագիրը, որը նախատեսված է արդեն ընտանեկան այցելությունների համար։ Սա մի հրաշալի առիթ է, քանի որ բոլորը չէ, որ կարող են իրենց թույլ տալ եւ մեկնել հանգստանալու։ Եվ այս մեր հայ ընտանիքներին մենք հրավիրում ենք մեր կենտրոն, որտեղ մեզ մոտ արդեն մեկնարկել է արվեստի ընտանիք այս հրաշալի ծրագիրը։ Ոստի մեկնարկել է հուլիս ամսվա սկզբին եւ կշարունակվի մինչեւ այն կընթանա 8 փուլով, արդեն 1 փուլը անցել է, եւ յուրաքանչյուր փուլի համար 1 կոնկրետ ցուցասրահում է, ցուցասրահին է նվիրված։ Եվ այս արդեն մոտակա շաբաթվա ընթացքում կսկսվի հաջորդ փուլը, կընթանա, ինչպես ասացի, 8 փուլով, վերջին փուլը եզրակվագիչ փուլում, հենց կշահարկվի մեր հատուկ մրցանակը, որն է ընտանեկան մեր կենտրոնի ընտանեկան անդամակցության քարտը, որը մեզ տալիս է մի շարք հնարավորություններ։ Շատ լավ։ Այո, տալիս է առավելություններ ընտանիքներին, այսինքն ունենք անդամակցության տարբեր փաթեթներ, եւ անհատական, եւ ուսանողական, կորպորատիվ, իսկ այս մեկը նախատեսված է ընտանիքների համար, 1 տարվա ընթացքում ամբողջ ընտանիքը անվճար կարողանա այցելել մեր բոլոր ցուցադրությունները, եւ շրջիկ, եւ մշտական, կարողանա մասնակցել ցել միջոցառումներին, ստանալ որոշակի զեղչեր մեր խանութ ծրահում, թանգարանի խանութ ծրահում, եւ իհարկե մասնակցել կլասիկ, դասական եւ ջազ համերգներին, նույնպես ստանալով որոշակի զեղչեր, եւ ամենակարևոր այդ ընտանիքը կդառնա Cafesjian արվեստի կենտրոնի մեծ ընտանիքի մի անդամ եւ իր մեծ ներդրումը կունենա մշակութային կյանքի զարգացման մեջ։ Մշտական կապ, նաեւ օգնել ձեզ ինչու ոչ դուք իրենց։ Իհարկե, անպայման, եւ իրենց օգնությամբ է, որ Cafesjian արվեստի կենտրոնը շարունակում է այսքան հետաքրքիր միջոցառումներ կազմակերպել մեր մշտական այցելուների, եւ իրենց շնորհիվ, այդ ընտանիքների շնորհիվ է, որ մենք այսքան ոգևորված շարունակում ենք աշխատել։ Շատ լավ, ովքեր կարող են մասնակցել, հա, մի քիչ ավելի մանրամասնենք հեռուստադիտողներին։ Ծրագրին կարող են մասնակցել բոլոր ցանկացող հայ ընտանիքները, ցանկալի է, որ լինի առնվազն 3 անդամից բաղկացած ընտանիք եւ տարիքային 10 տարեկանից բարձր երեխաներ, եւ պարտադիր չի, որ լինեն ընտանիքի, այսինքն ծնողներ եւ երեխաներ, կարող են լինել նաեւ տատիկները, պապիկները, մոտ ազգականները, մորաքույրներ, քերիներ, այսինքն ամբողջ մաքսիմալ թիվ կա, քանի հոգի։ Ոչ, ինչքան ընտանիքը մեծ, այնքան ավելի ուրախ են բոլորին։ Իհարկե, շատ լավ։ Իսկ հետաքրքրությունները այ արվեստի ընտանիք, ոմանք միգուցե մտածեն, որ պարտադիր արվեստագետներ, պրոֆեսիոնալ մասնագետներ գոնե մեկը պետք է լինի, հա։ Արվեստի հանդեպսերը արդեն բավական է, որ մենք ապահովենք ուրախ ժամանց, եւ ամենակարևորը, նրանք արդեն գնում են գիտելիքներով լեցուն, եւ երեխաների համար էլ կարծում եմ սա տոն է պարզապես։ Քանի որ առաջին փուլն արդեն իրականություն է դարձել, մի քիչ կպատմեք դրա մասին, քանի ընտանիքեր մասնակցում, ինչ փուլերով ընթացավ։ Իհարկե, խաղին մասնակցում էր 2 ընտանիք, առաջին խաղին ամենահամարցակներն էին, որովհետև միշտ առաջին քայլն անելը մի փոքր դժվար է։ Այո, համարցակ ընտանիքները մասնակցեցին սկզբից Խանջյան սրահում էր, քանի որ հերթով բոլոր սրահներով խաղերը ընթանալու են, տարբեր ընտանիքներ ծանոթանալու են մեր տարբեր սրահներին։
առաջին խաղը ընթացավ Խանջյան սրահում, գիտեք, որ մեզ մոտ է գտնվում Գրիգոր Խանջյանի եռամասը, որ նա նկարը, հիանալի աշխատանք, որին զուգահեռ կան ցուցադրված նաև ապակյա Ջերարդ Գաֆեսճյանի ընթարցակ ապակյա հավաքածուի մի քանի նմուշներ. Ընտանիքը ծանոթացավ Խանջյան սրահի Խանջյանի որմնանկարին, Լիզան Մանրամասն իրենց ներկայացրեց, ինչպես է ստեղծվել որմնանկարը, որ թվականներին, ով է իր մեզ ներդրումն ունեցել, եւ հետագայում արդեն անցում կատարեցին Գաֆեսճյան արվեստի կենտրոնի ստեղծագործական սրահ, որտեղ արդեն սկսվեց խաղը։ Խաղը, ինչ էր իրենից ներկայացնում խաղը։ Ուրեմն հնչում են հարցեր, տրվում են պատասխաններ, ընտանիքները ստանում են միավորներ եւ ընտրվում է հաղթող խումբը։ Ասեմ, որ բոլոր ընտանիքները ստանում են նվերներ, խրախուսական եւ ինչպես արդեն ասացի, գլխավոր մրցանակը հենց եզրափակիչ փուլին մասնակցելու հնարավորությունն է։ Եվ մի վախեցեք, ուզում եմ նախապես զգուշացնել, որ ամեն դեպքում իրենք ինֆորմացվում են։ Մենք իրենց մանրամասն արդեն շրջայցի ընթացքում, այո, եւ շատ արդար է, քանի որ իրենք ունեն հնարավորություն ավ նշումներ անելու։ Եվ այդ բոլոր հնչացածները այն ամեն ինչ ներկայացրել եք, միայն այդ թեմայից ներկայացրել եք։ Այո, այդ թիման վրա տալիս ենք արդեն հարցեր, եթե իրանք ուշադի են։ Որքան շատ միավոր այնքան։ Այո, ուշադի են։ Ուշադի նախորոք պատրաստվել, իրենք արդեն հնչում, լսում են այդ պատասխանները։ Շատ լավ։ Հետո փաստորեն եղավ առաջին հաղթողը, ով կմասնակցի վերջին 8-րդ փուլին։ Այո, վերջին փուլին։ Բոլոր նրանց հետ, ովքեր, հա, դուրս կգան եզրափակիչ։ Այո, այո, վերջում էլ արդեն նվիրված կլինի ամբողջ Գաֆեսճյան արվեստի կենտրոնին, այսինքն արդեն ընդհանուր հարցեր կլինեն, Կասկադ համալիրի պատմությանը նվիրված, Գաֆեսճյան արվեստի կենտրոնի պատմությանը նվիրված հարցեր կլինեն։ Լիլիթ, ինձ հետաքրքիր է, ինչու որոշվեց հենց ընտանիք, ասենք ոչ երեխաներ, ոչ ասենք երիտասարդներ, որովհետև մինչ այդ եղել են կրթական ծրագրեր նախատեսված փոքրիկների համար, ենթադրենք Վիկտոր Վազարելի օպտիկական արվեստի ցուցահանդեսին զուգահեռ երկու կրթական ծրագիր ունեցանք, մեկը 5-ից 11 տարեկան երեխան փոքրիկների համար, մյուսն էլ արդեն մինչև 32 տարեկան երիտասարդների համար, այնպես է ստացվում, որ բոլոր խմբերին կարծես մենք զբաղեցնում ենք, ստեղծում ենք հետաքրքիր պայմաններ կրթական ծրագրեր, իսկ մեծահասակները կողք մնաց և որոշեցին, քանի որ ամառ է, քիչ թե շատ ծնողները ավելի ազատ են և ընտանեկան այդ կապը թանգարանի և ընտանիքի միջև ավելի սերտացնելու և պարզապես լավ ժամանակ անցկացնելու համար ներգրավենք նաև ամբողջական ընտանիքներին։ Ես կարծեմ կարելի է նաև եթերով հեռախոսը համար ասել, կարող են արդեն գրանցվել։ Հենց այս պահից սկսած կարող են զանգահարել 54 19 34 հեռախոս համարով գրանցվել և հենց այս շաբաթ կարող են մասնակցել մեր խաղին։ Եթե նույնիսկ ոչ այս շաբաթ, ապա հաջորդ շաբաթ օրերին, մինչև փաստորեն օգոստոսի 25-ը ծրագիրը դեռ ընթացքի մեջ է լինելու եւ վերջում արդեն եզրափակիչ։ Եվ նրանք, ովքեր կուզեն պարզապես մասնակցել, լինել հանդիսատես, նույնպես կարող են գալ զանգահարել նշված հեռախոսը։ Այո, եւ կար մասնակցել։ Շատ լավ։ Հետաքրքիր մի թեմա, հա, արվեստի ընտանիքից կտրուկ անցում կատարենք հանդիպում արվեստի հետ ծրագրին, մի քիչ դրա մասին էլ խոսենք։ Դե արդեն 2010 թվականից Գաֆեսճյան արվեստի կենտրոնում ամեն ամիս տեղի է ունենում հանդիպում արվեստի հետ միջոցառումը, որը, այսպես ասած, միջոցառումների շարք է նվիրված հայազգի կամ արտասահմանցի նշանավոր արվեստագետի մշակութային իրադարձության, և մենք փորձում ենք հանրությանը ծանոթացնել, հիշեցնել, թե ինչ կարևոր մենք մշակութային արժեքներ ունենք։ Ունեցել ենք հանդիպումներ արվեստի հետ նվիրված Գրիգոր Խանջյանին, Թորոս Թորոմանյանին, Ջիմ Թորոսյանին, օպարտի հիմնադիր Վիկտոր Վազարելին, և այս անգամ արդեն 120 համով Բեկնազյանի 120-ամյակին նվիրված որոշեցինք միջոցառումների շարք կազմակերպել և ցուցադրել մեր մեծ արվեստագետի աշխատանքները, ցուցադրել ենք Զարև ֆիլմը, Գարեգին Զաքոյանի Մենախոսությունը ֆիլմը, և այս անգամ արդեն կցուցադրենք Անահիտ ֆիլմը համո Բեկնազարյանի, և ինքը մի փոքր ձևաչափով տարբեր կլինի, այլ ինֆորմացիա էլ կներառենք, մի խոսքով այս ֆիլմերի հասուն շաբաթին հաջորդաբար շատ տրամաբանական կլինի, որ ցուցադրենք նաև դարձյալ մեկ անգամ անդրադառնանք համո Բեկնազարյանին։ Մասնակցությունը կրկին անվճար է, կարող եք միայն հարկավոր է զանգահարել և գրանցվել նույն 54 19 32 կամ 34 հեռախոսահամարով, ուղղակի կարևորը ցանկությունը լինի, միշտ կընթառաջենք և կոնկրետ այս միջոցառումները անվճար կազմակերպենք։ Ինձ հետաքրքիր է այս ամիսը մեկ անգամ թեմա կամ մարդու մասին խոսել, ով է որոշում, կա հանձնաժողով, թե ասենք հանդիսատեսին կամ մարդկանց արձագանքից եք որոշում, որ այս թեման ավելի կարևոր է։
կարևոր է սրա պակասը ավելի շատ կա։ Մենք փորձում ենք հետևել, իհարկե կան մարդիկ, ովքեր որոշում են, թե որ թեման ավելի արդիական կլինի, դա Cafesjian արվեստի կենտրոնի աշխատակազմն է, բայց բնականաբար մենք հետևում ենք տարելիցների, ծննդյան տարեդարձների, կարևորագույն իրադարձությունների, որպեսզի թեմայի մեջ այդ ամենը չգնա եւ ավելի շատ ինֆորմացիա է տալիս, ենթադրենք Համո Բեկնազարյանի 120-ամյակի մասին միգուցե ոչ բոլորը գիտեն, սակայն մեր միջոցառումների շնորհիվ արդեն իսկ ավելի հայտնի կդառնա, որ մեծ արվեստագետ արդեն 120 տարեկան է եւ իրոք եթե դեռ կինոների իր չեն տեսել երիտասարդները հատկապես արժի գալ եւ տեսնել։ Մի քիչ խոսենք նաեւ մարդկանց մասին, հանդիսատեսի մասին, հա, կարծում այսքան մի քանի տարիների ընթացքում հասցրել է գնահատել ու հասկանալ, թե ով է հանդիսատեսը այդ ծրագրերի տարիքային կամ հետաքրքրությունների առանձնահատկություն կա։ Գիտեք ոնց, Cafesjian արվեստի կենտրոնի այցելուները եւ բոլոր առանձին միջոցառումների շատ տարբեր խմբերի են պատկանում։ Ուրախալին հենց դա է եւ մենք ունենք արդեն մեծ բանակ այցելուների, որոնք վստահ դիտեն, հաճախ են կրկնվում։ Հաճախ են, այո, հաճախ են գալիս նույն մարդիկ, արդեն կարծես գիտենք, որ իրենք մեր ընտանիքի անդամներն են։ Նույն մարդիկ հետեւում են մեր միջոցառումներին 2011 թվականի տվյալներով ունեցել ենք ավելի քան 1,200,000 այցելու մեր կենտրոնում, թանգարանային գիշերը մեր հավատարիմ այցելուները 40,000-ից ավելի մարդ այցելեց մեր կենտրոն, հունիսի 1-ը մանուկներին նվիրված միջոցառում ունեցավ մոտ 70,000 այցելու, այսինքն մենք արդեն գիտենք, որ մենք ունենք վստահաբար ունենք կայուն, լսարան, արվեստասերների, այո, սիրահարներ, իրանք իմանում են եւ Facebook-ի միջոցով այնտեղ 8,000-ից ավելի հավակնորդ հավանողներ ունենք եւ մեր պաշտոնական կայքերում հետեւում են, մասնակցում են եւ համերգներին եւ միջոցառումներին, կյանքը շատ ակտիվ է անցում հենց իրենց շնորհիվ եւ հենց դա է հետաքրքիր, որ տարիքը մի խումբ չի, բոլորն են այցելում, փոքրիկից սկսած մինչեւ բավականին տարեց մարդիկ։ Ես գիտեմ նաեւ, որ Cafesjian արվեստի կենտրոնի պուրակը համալրվում է նոր արվեստանմուշներով, թե միայն պուրակը չէ, մի քիչ նաեւ պատմեք, մենք նաեւ լուսանկարներ կտեսնենք։ Անպայման Cafesjian արվեստի կենտրոնը, որը սկսվում է արդեն իսկ Ալեքսանդր Թամանյանի արձանով եւ բարձանում է միջև վեր, համալրվում է նոր արվեստանմուշներով, արդեն 21 արվեստանմուշ ժամանել են մեզ մոտ, այստեղ դուք կարող եք տեսնել դրանցից երկուսի տեղադրումը, այո, սա Jim Unsworth-ի կրկես արվեստանմուշի տեղադրումն է, տեսեք ինչպես այն ժամանում մեր տղաների տեղադրումը եւ եկել է նաեւ փոքրիկ տնակ աշխատանք, որը նույնպես հիմա կրկեսից։ Սա կրկեսն է, այո, փղեր են, ընդհանրապես շատ հետաքրքիր է, մենք արդեն ունենք Jim Unsworth-ի աշխատանքներից մեկը, պուրա տեղադրված Cafesjian քանդակների պարտեզում, անակնկալ Gaius Lucius Caesar-ի աշխատանքներ, այո, շատ հետաքրքիր աշխատանք, եւ Jim Unsworth-ը հատուկ սեր ունի փղերի նկատմամբ, համարում է, որ հենց փղերի միջոցով է, որ ներկայիս աշխարհը, իրականությունը կարելի է փոխանցել, այո, լավագույնս։ Ընդհանրապես, ինչպես նկատել եք, մեր Cafesjian քանդակների պարտեզում շատ են կենթանիները, կա եւ բարի ֆլանագանի, կտին փիղ կա, չէ՞, կնշի, հենց այս դա է իր աշխատանքը, այո, կամ բարի ֆլանագանին ապաստակներից, որ շուտով կրկին կհամալրվեն նոր աշխատանքներով, հայտնի կատուն, այո, բնականաբար Բոթերոյի հայտնի կատուն, այնպես որ Ջերդ Գաֆեսյանի հավաքածուն շարունակում է ընդլայնվել, կունենան կամարային նոր, այս արդեն տնակն է տեղադրվում, այո, փոքր տնակը, հա, արդեն տեղադրվեց, շուտով կցույց տանք, կլինի լուսանկար կանաչ, արդեն կանաչ շրջակա տարածքը կանաչապատված է, գայթակղիչ աշխատանքներ են, երեխաները ուզում են այն ձեռք տալ, ներս մտնել տնակիկան, ի վերջո սրանք արվեստանմուշներ են եւ մենք պարտավոր ենք պահպանել եւ փոխանցել մեզներին, ամբողջովին իրական շինանյութերից է պատրաստված, իրական տնակ է, իրական չափսերի ունի, հատուկ փոքրիկ, տեսեք, տնակ նաեւ թրջունների համար, կողքից փոքրիկ այլ տնակ է տեղադրված, այսինքն եւ սա արդեն տեսեք կանաչ է սարված, այո, շատ շատ հետաքրքիր մտնոլորտ է ստեղծված, կողքը նավակը կա, այս տունը, փղերը, կրկեսը, մանուկների համար իրոք տրամադրող միջավայր է շատ։ Շատ լավ։ Այո, այդպես։ Մի քանի բառով էլ վերջում թերևս խոսենք երաժշտության կասկադի մասին, շարունակվում է ծրագիրը։
Այո, ամեն շաբաթ, չորեքշաբթի եւ շաբաթ ուրբաթ օրերին մեզ մոտ, գիտեք, ունենք դասական եւ ջազային, ոչ միայն ջազային, այլ տարբեր ժողովրդական նաեւ լատինոամերիկյան երաժշտություն, սրանք կարծես օրենք դարձած մեր ծրագիրն է եւ հանդես են գալիս հայտնի դասական երաժիշտներ, ինչպես նաեւ հայտնի ջազային խմբեր, բենդ եւ համեցեք սրահ նախապես կարող եք զանգահարել սրահ եւս արձակուրդ չունի օգոստոս հուլիս ամիսներին աշխատում եւ կարող են զանգահարել դարձյալ եւ ամրագրել տոմսերը եւ համեցեք շատ լավ եւ արդեն սեպտեմբեր ամսվա հետ կամ աշնան հետ կապված նախագծեր ծրագրեր սպասվում են գիտեք արդեն շարունակվելու է ամբողջովին չենք բացի կթողենք որպես անակնկալ դե արվեստանմուշները կշարունակվեն կրկին գալ ընդլայնվել հանդիպում արվեստի հետ շարքը անպայման կշարունակվի նոր ցուցահանդեսներ են սպասվում արվեստի սիրահարներին կլինի միջթանգարանային համագործակցության մեր ծրագրի շարունակությունը որը մեկնարկեց առաջին թանգարանը որի հետ մենք համագործակցեցինք ռուսական արվեստի թանգարաններ եւ այդ ծրագրով մենք հնարավորություն ենք տալիս մեր քույր հարևան թանգարաններին ցուցադրվել մեկ այլ վայրում, մեկ այլ սրահում, դուրս հանել ֆոնդերում պահված իրենց աշխատանքները եւ նոր շնչով ցուցադրվել։ Առաջին ցուցադրությունը գարնանային մոտիվներն էր ընտրանի ռուսական արվեստի թանգարանից եւ այդ ծրագիրը կշարունակվի։ Այո, համագործակցում ենք այլ թանգարանների հետ։ Անակնկալ կթողնեմ, արդեն հետեւեք մեր նորությունների և կիմանաք որն է լինելու հաջորդ թանգարանը։ Շատ լավ, հետաքրքիր նորություններով նաև տաղավարում կհանդիպենք, նաև հեռուստադիտողները տեղյակ կլինի։ Կլինեն, շնորհակալ եմ ձեզ, սիրելի հյուրեր։ Ես հավատում եմ, որ հարցազրույցից հետո ընտանիքները ավելի կոգևորվեն և կամրագրեն իրենց տվյալները ու կմասնակցեն և միգուցե հաղթողը լինեք հենց դուք, իմացանք նաև մրցանակը շատ սպասված է լինելու, մասնակիցը դարձեք արվեստին։